Բարի գալուստ Vine-ն, տարբերում հյուրընկալել եմ միջազգային հարաբերությունների փորձագետ Ամերիկագետ Սուրեն Սարգսյանին։ Բարև ես, շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Սուրեն, մենք դες էլ խոսելու ենք իհարկե ամերիկան ընտրությունների մասին, արդեն իսկ շամարժամ գալիս են տվյալները, բայց արդեն իսկ բարձը որ Դոնալդ Թրամփը հաղթել է, ճնայած շատ կանխատեսումների, ճնայած շատ հայտարարությունների այս մասին, որ ուրեմն ហារիսի շանսերը բավականին բարձր էին այս ընտրություններին։ Ասա ձե քնննեմ այս անգամ Եթե նախորդ ընտրություններին, այսինքն երբ որը դի Թրամփները առաջադրվում առաջին անգամ եւ աշխարական խտեսում էր Հիլերի Քլինտոնի հաղթանակը, այդ անգամ Թրամփը հաղթեց որը մնա ընտրիչների ձայների մեծամասությամբ ոչ թե ուղիղ իրեն տրված ձայների մեծամասությամբ այս անգամ ձայների գերակշռությունն էլ բավական մեծ է Տրամփի օկտի մոտավորապես 5 միլիոն 5 միլիոնից ավել ձայներ Տրամփը ստացել ուղիղ ձայներ ստացել քան ហារիսը ինչով է պայմանավորված այս չգիտեմ տրիումֆ ասեմ Տրամփի էլեկտորալ հաղթանակ ասեմ ինչով է դա պայմանավորված նախ որபிսի մեր դիտողներին parz լինի նշենք որ միացյալ լանգներում կան ընդտրողներ ովքեր գնում են ընդրյունների մասնակցում են միացյալ լանգերի ցանկացած խաղակացի եւ կան entrichներ եւ ըստ համամասնության նահանգի բնակչության համամասնության իրենք իրենց քվոտաներ այսպես ասած տալիս են տեխնազույգ օկտին այն տեխնազով հավաքում է 270 entrichի զան ինքը համարվում է արդեն ընտրված նախագահը սա որպեսի զուտ մեր դիտորդերի համար հասկանալի լինի ինչով է պայմանավորված, դա շատ բարդ հարց է, ինչով է դա պայմանավորված։ Նախ 16-ին 3 միլիոն ավել զայն հավաքեց իլարի քլինտոնը։ Հետո 20 թվականին շուրջ այդքան էլ ավել զայն հավաքեց ջո բայդենը։ Խոսքը գնում է հենց տրամփի այդ մրցակայարի մասին, բայց հիմա տրամփը այո, այդ տրիումֆը ունեց ու կարծում եմ տարբեր հանգամանքներով պայմանավորված եւ պայմանավորված նաեւ նրանով, որ Մեծլանգների ժողովուրդը այդ հանդերձ այն խնդիրները որոնց մասին բարձրացան ուներ, մասնավորապես սահմանային անվտանգության խնդիրը, հamarեցին ամբ ամենամեծ խնդիրներից մեկը Մեծլաննահանգների, որը որ շատ տրամաբանական է։ Ընթերապես ընդրող չի ընդտրում նայելով արտաքին քաղաքականության, ընդրող առաջին հերթին նայում է երկրի տնտեսությանը, եկամուտներին, հարկերին, անվտանգության եւ այլն, ինչպես ցանկացած երկրում մանրապետական լանգներում եւ սա էր կարծում եմ պայմանը պատճառը, որ ճիշտ աշխատանքը, նաեւ ճիշտ նահանգներում ճիշտ հայաց աշխատանքը, այսինքն ընտրամփիթիվի պրոֆեսիոնալ աշխատանքը տվել է հենց այս արդյունքը։ Հետաքրքիր է, ցանգամակներից իհարկե մեկներ միゃկը, ճիշտ է, բայց ցանգամակներից մեկներ, փոխնախագահներից մեկներ։ Եվ շատ հետաքրիր էր, որ Թրամփի, այսինքն դներս եկ բայդենին արագ դուրս մղելով դեմոկրատները ներկուսակցական քննարկումներ նույնիսկ լուրջ ծավալեցին հասկանալու համար թե ով կարող է լինել փոխնախագահի թեկնածու։ Եվ բոլորը որոշեցին, որ լավ Կամալա Հարիսին է, եւ բոլորըս կգտնենք ոկնենք Կամալա Հարիսին։ Եվ այսինքն ինչ ստացվեց, ստացվեց, որ այդ հաշվարկը, որ Ցազար Վարգանիշով փոխվարչապետ փոխնախագահին կարելի է դարձնել, Բարձր Վարգանիշով նախագահի հետ կց ու աշխատեց։ Եվ սա այլ բնականաբար տվեց իր լավագույն էֆեկտը։ Այո, նրա շուրջ շուռջ համախմբվեցին, ոչ թե նա ռեյտինգը բարձրացավ, որով հետ են նրանք ասացին իրեն կամ ուժ ձևերով։ Նրա շուրջ համախմբվեցին Թրամփին դեմ լինելու համար, որպեսզի Թրամփը չունենա հնարավորություն հաղթելու։ Ու այլ տարբեր այսպեսի հանգամանքներ բերեցին հենց այս պատկերին տեսեք, քանի որ ամերիկյան գլոբալ պետությունն է եւ դրա համար էլ ամերիկյան ընդրությունները գլոբալ եւ աշխարհի ուշադրության կենտրոնում են, ուստիկա 3 տարածաշրջան, որի ազդեցությունը որտեղ ազդեցություն ամրիկայի բավական մեծ է եւ այդ 3 տարածաշրջանը նաեւ ինչ որ արվում մեզեն հետ արկիր Ուկրաինան հարավային Կովկասը եւ Մերձավոր Արեւելքը, որովհետեւ այդ 3 տարածաշրջանը հատկապես Մերձավոր Արեւելքում եւ Ուկրաինայում ուժերի հարաբերակցությունը նաեւ ուղիղ թե անսովորակի ազդեցություն ունենալու մեր վրա կա այսպես ընդունված տեսակետ և ոչ միայն ընտրություններն են այլ Սևու Սպիտակիի մեջային փորձումներ դրկայացան, եթե Թրամփն է գալիս իշխանության, ապա դա դաթարեցնում է օրինակ Ուկրաինայի Պարագայում ամբողջացան բաջակցությունը Ուկրաինայի իշխանություններին եւ Ուկրաինայի իշխանությունները ստիպված են դինելու գնալ Ռուսաստանի հետ համաձայնեցում, համաձայնություն, mm -hmm. որոշակի չգիտեմ հաշտության կնքման կամ զինադադարի։ Եթե դեմոկրատներն են հախտում Հարիսնե հախտում ապա շարունակվում է ներկայիս քաղաքականությունը եւ հակամարտությունը։ Արդյոք այդքան Սևու Սպիտակ է և արդյոք պետք է հիմա արդեն սպասել, որ Թրամփը չիդեմ Վաղվանից կզանգի Զելենսկիին եւ գասի, որ ամեն ինչ ավարտված է։ Սևոս Սպիտակը բնականաբար Սևոս Սպիտակ չէ, բայց Թրամփը հենց այդպես էլ ներկայացնում է Սևոս Սպիտակ, ասում է, որ ես հենց entr-ում եմ, նույնիսկ աշխտոնը չստանձնելով, ես արդեն կարող եմ կանգնաստել Ուկրաինական պատերազմը եւ ես գտնում այդ ճանապարհով։ Սա իր խոսքերն են, որի վրա մարդիկ կառուցել են իրենց ասենք դրամատիկ մոտեցումը այդ հարցի վերաբերալ։ Թրամփը ինչ էր ասում, ասում էր՝ ես լուծել եմ այդ հարցը շատ արագ, օրերի ընթացքում, 1 օրվա ընթացքում։ Թե ինչ ճանապարհը բնականաբար չէր ասում, բայց հարցի նայվում նրանով, որ Թրամփը աշտոնը ստանձնել է հունվարի 20-ին։ Իսկ ոչ միայն հունվարի 20-ը, բայդենի վարչակազմը կարող է շատ մեծ ծավալի օգնություն ողարկել Ուկրաինային, որ գոնե ինչ-որ առումով զգի ժամանակը, ոչ թե եվրոպական միությունն էլ հաշկանան, եթե ամերիկային միացյալ անկյունները չեն ֆինանսավորել այլևս Ուկ ինքն է սառումով կարծում եմ սա շատ նուրբ արծ է։ Տեսնենք Թրամփը ինչ է անում, որปիսի հասկանանք, թե աշխարհը ինչ է տեղի ունենա։ Նայես այսօր տեղեկություն եղավ, ճիշտնասած դեռ չեմ այլ հաստրել ճիշտ եմ այն մասին, որ եվրոպական միության առաջնորդները հիմա պետք է հրատապ հավակ կազմակերպեն հասկանալու համար իրենց արտաքին քաղաքականությունը, որտեղ Միացյալ Նահանգներում գալիս է մարտ ու մենք ճանաչում են ու մարտական քաղաքականություն ու ենք տեսել են եւ գիտեն, դեռ ինչ-որ քիմ մտոչումներ ունի, մասնավորապես Եվրոպական Միության եւ Ն Մais ingan es iravičaka çapazants hetakki iravičaka şarunakvelu e der ev egek portsenk haskanak et yerp ait khosaktsyunelirelu Zelenskuet ev yerp ait khosaktsyunu Trampi ev Putsini meč linelulu ev şat harseri patasan karcumen kstanank hends dranis etom hashvyarnelov nayev vor Թրամփին դրուաշկին նախագահային ընտրությանը զուգահեռ այս պահին նաև ընդառանում են կոնգրեսի եւ սենատի ընտրությունները։ Սենատում արդեն իսկ մեծամասնությունը հանրապետականներն են, իսկ, հանրապետականներն, իսկ կոնգրեսում դերևս եթե ավ, ավարտված չեն, այսպես հաշվարկի գործընթացը, բայց կարծես 1/3-ով, չէ՞, եթե չեմ սխալվում, կոնգրեսում ընտրությունները, բայց ելի հանրապետականները մեծ մասային կազմում գոնե այս էլեկտորալ այսպես этаպում։ Ինչ է ինչ է տացվելու այդ ամերիկայի երկրի քաղաքականության այսպես տարբեր ուրեմն օրենսդրական նաև ճուղում ինչ-ինչպեսի ուրեմն ծայների հարաբերակցություն ուժերի հարաբերակցություն է ստացվելու արդյոք ստացվելու այնպես որ հարաբերականները ամբողջությամբ վերցնելու են բոլոր հարթակները տեսեք միացյալ լանդներում էսպայ դրությամբ հանրապետականները արդեն ունեն մեծ մեծամասնության ներկայացուցների պալատում սենատում էլ արդեն վերցրել են մեծամասնությունը բայց միևնույն ժամանակ միացյալ նահանգների համանդրության համաձայն եթե նույնիսկ 50-50 են սենատորների խանական քուսակցությունից ապա փոխնախագահի զայնը գնում են քուսակցության օկտին որինք ներկայացում այսինքն նույնիսկ եթե 50-50 լինեն ճնացի համ հանրապետականները կարծես արդեն 51 են նույնիսկ եթե 50-50 լինեն փոխնախագահը եթե հարցալուզումի օկուտ իր քուսակցության բայց տրամփը տրամփին հաջողվել է ամ և նաև գործադիր իշխանություն։ Ոչ թե հակակշիռ չի լինել։ Հակակշիռը առաջինը երկու տարիների չի լինելու, բացի հանրային ճնշումից, որը Թրամփի նկատմամբ կիրառվելու է, ես վստահ եմ, բայց այն ճնշումը, որը նրան նկատմամբ կիրառվել է առաջին նախագահության տարիներին, հետ ընդթրական процеսներում, հետո այս 4 տարիների ընթացքում, այսինքն մեгаդրանքներ, դատավճիռներ, ունեզրկում, մահապորտ էս ամեն ինչի մեջով անցել է եւ կարծում եմ իր համար այլևս որեւէ վախենալու բան չկա, որ ինքը չի կարող հաղթահարել։ Ինքը տենց պայքարը, տենց միշտ վերջ կարծես թե իր տaraf, ինչպես եւ խոստանում էր։ Դե ճիշտ է։ Տեսեք, հարավային Կովկաս գալով մեր տարածաշրջանին նույն մոտավորապես մանդրայով կամ նույն սխեմայով մտածվում են նայում մեր տարածաշրջանի մասին, եթե դեմոկրատներին են պահպանում իշխանությունը, ապա նրանց ներգրավվածությունը հարավային Կովկասի խնդիրների մեջ ամերիկայի ներգրավվածությունը շարունակելու է եւ այլ ավելի մեծանալու է, եթե Թրամփն է, ապա փոքրանալու եւ հարավային Կովկասը ընդհանրապես պրիորիտետներից դուրս է գալու, արտաքին քաղաքական, այսպես արտանահերթություններից ամերիկայի դուրս է գալու։ Այո, արդյոք այդպես է։ Սпасելն դրան, որ Թրամփը սկսելու է ուշադրություն չդարձնել տեսեք, դե դե Բայդենը շորջան... շատ ավելի ակտիվ է մեր տարածաշրջանում ներգրաված իր վարչակազմը, քան նախկինում երևի թե շատ վարչակազմ էր։ Բայդենը ուներ տարածաշրջանային հետաքրքրություն Ամերիկան ուներ ոչ թե Բայդենը, այլ Ամերիկան եւ բնականաբար նաեւ Բայդենը։ Բայդենի ազգային անվտանգության ռազմավարություննա գրել էր, որ հարավային Կովկասում կոնֆլիկտի լուծումը բառացիամասով հարավային Կովկասում կոնֆլիկտի լուծումը միացյալ ազգերի շահերիצה բխում։ կոնք Այդ կոնֆլիկտը նկատիունի հայ-ադրբեջանական կոնֆլիկտը։ Հիմա բնական որ է, որ ինքը այդ ազգային ամոտոց ռազմավարությունում այդ ուղենի շտը տվել է եւ այդ ուղությամբ աշխատում են ու նաեւ անձնական ներգրավածություն, որտեվ քննքին շատ լավ ծանոթ է լեռնային Ղարաբաղի միշտ հայերի հետ կապի մեջ չի եղել հայկական քննիրից տեղյակ է, հայ ընտրողներ է ունեցել, հայ լոբիստներ իր հետ աշխատել են։ Պահին կերները ունեցել է եւ վերջի վերջու 907-րդ բանաձևի համահերինակ ելել։ Այսինքն այս բոլոր խոսքային բանաձևերի դասին է, որով արկելվում է ադրբեջանի զանք մտակարար։ Սանկցիան հոդված էր ադրբեջանի դեմ ուղված։ Հիմա այս իրավիճակում մենք ունենք մի մենք ունենք մի իրավիճակ, այս պահին, երբ որ Թրամփը վերադարձել է, միգուցե նոր մտեցումներով, միգուցե նոր քաղաքական հայացքերով, բայց եփես տարբերվում է նաև իր շրջապատը, որը որ ուներ առաջնախաղացի տանին։ Հիմա այս շրջապատում կան մարդիկ, ովքեր շատ ավելի տեղյակ են Հայաստանի մասին, եղել են եւ Հայաստանում, եւ Արցախում։ Հիմա այդ մարդկանց, եթե ինքը նշանակում է ինչ-որ պատասխանատու պաշտոնյաներ, սա նշանակում է, որ մենք ունենում ենք ուղիղ կապ նրա հետ՝ այի տարբերություն իր առաջի վարչակազմի, երբ որ այդ կապը խզված է, շատ barth է իր վարչակազմի հետ, եւ դա բոլորինն է, բոլորի համար է դժվար։ Պետական համագարքից սկսած ոչ ավելի անհատները։ Հիմա նրա շրջապատում կան մարտիկ, ազդեցիկ մարտիկ, մեզ հետ կապ ունեցող մարտիկ, ուղիղ կապ ունեցող մարտիկ, որոնք որ մեզ կարող են օգնել հայկական նորակարքային հարցեր առաջ մտնելու հարցում։ Ո՞skեր են այդ մարտիկը։ Նույն Քենեդին։ Քենեդին, ով որ հայկական լոբիստների եւ հայ շոփ, հայ եկական համայնքի լավագույն բարեկամներից մեկն է, ինքը եղել է նաեւ այսինքն ինքը եղել է նախագահի թեկնածու, բայց Թրամփի օկտին հետո հանեց թեկնածությունը ելույթներ հարցազրույցները որ նայեք կտեսնեք էթնիկ զդումներ, սեղասպանություն Արցախում, Արցախ терմինը միշտ օկտագործում Ինք է։ Ինքը նշանակվել է ամենայն հավանականությամբ տրանսպորտի քարտուղար, այսինքն տրանսպորտի նախարար, նախա, տրանսպորտի չէ, կներեք, առողջապահության նախարար։ նախա, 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 հաջորդ տեխնացուն դա էլի նախագահի տեխնացու Վիվեկ Ռամասայներ, ով որ էլի հայկական խինթիներով քաջատեղիակ, նույնիսկ արցախի etnik զտման ժամանակ ինքն էր ամենաշատը գոռում դրա մասի, որ հայաստանում ցեղասպանություն եւ etnik զտումը արցախում կներեք ցեղասպանությունը եւ etnik զտումը տեղի ունենում, հասեք քրկեք հայը եւ այլն, ինքն էլ այդ մարդկացից մեկն է։ Երորդը Թուսի Գեբեռն է, ով նախագահի տեխնացու էր, ոչ դեմոկրատ, հետո կուսակցությունը փոխեց դարձավ հանրապետական եւ նրա ամենամոլի է, ասած, աջակիցներից մեկն է։ Ես իհարկե չեմ կարծում, որ դա տեղի կունենա, բայց չկննարկումներ կան, որնա կարող է նշանակվել ըnthու մինչև անվտանգության հարցերով նախագահի խորհրդական կամ նույնիսկ պաշտպանության քարտուղար, որովհետև Աфգանստանում Իրանում ներսեկ պատերազմի մասնակից է, նախկին զինվորական է եւ այլն եւ այլն։ 17 թվականին էլ եղել է Արցախում։ Այսինքն մարտի կան ովքեր իր ամենը նեղ շրջապատում են եւ կարող են որոշակի ազդեցություն ունել դրա վրա։ Հիմա բարձր չէ որ է, նամակը որը նա ուղեց հայ ընտրողներին հերախոսազրույցը որ նա ունեցավ կաթողիկոսի հետ արամ առաջինը դա պատահաբար չէր այսինքն ինքը չզանգահարեց հայաստանի վարչապետին հայկական ընտրողներին մեսիջը փոխանցելու համար նրա միջոցով այդ զանգահարés եկեղեցուն եք եք ուղերձի մեջ արցախ բառը, էթնիկ զտում բառը, պատահաբար չէ ընդդэх հայտնվել չէ մարդիկ ո՞ն ովքեր աշխատում են, ովքեր ճիշտ գիտեն թե ինչ թիրախային խմբի հետ են աշխատում եւ ինչպես աշխատել։ Ուզում եմ ասեմ կան մարդիկ, ովքեր ամեն ինչի շատ լավ տեղյակ են եւ այդ հայտարարությունները այոն ախտորական նպատակ ունեն, բայց այդ հայտարարությունները արդեն հիմք են, որովհետեւ մենք կարողանանք դրանց վրա մատնանշելով դրանց վրա Գնանք առաջ, ժիմ թադրենք, եթե ուզում եք որբիսի միացյալ նահանգների ճառаչի etnik զտումը։ Իսկ ադրբեջանական կամ թուրքական կամ պրոթուրքական ուժերի կամ անձերի անատների ներգրավվածությունը բուր ադրբեջանական ինչպիսին է Թրամփի թիմում։ Թրամփը լավ եւ ջերմ հարաբերություններ ունի Ագալարովների հետ տարիներ առաջ, իր նախագահության առաջին նախագահության տարիներին, բայց կարծես վերջին տարիներին ես չեմ տեսել այդ կապը, որ խորը բախտամբվի։ Դանավ պայմանավորվածներն նրանով որ Թրամփին առաջադրեցին մեծ դրանքներ, որ դու ռուսների օգտին էս աշխատում, դու ռուսների նշանակած մարդն ես, ռուսներ են քեզ վերել իշխանություն։ Ինքը բնականաբար բոլորը այդ կապերը կտրած, որովհետև Ռուսաստանը այդ իր ցանկացած շփումը մեկնաբանվելու էր այդպես։ Հիմա էլ Ռուսաստանի դեմ սանկցիաների պարագայում, իհարկե, այդ շփումը կարծում եմ դրա համար նաև դադարեցված է չկա, այլ շփումները բավտար հաբար կան եւ կլինեն, եւ կարծում եմ, որ առաջիկայում ենք արդեն հասկանանք, թե ինչ շրջանակներ է սկս աշխատանք անցած Աշխարհին արաճին դրություններից հետո երբ Թար Թրամփ առաջին, առաջին անգամ դարձավ նախագահ, Արտակին այսպես մատակարարումները ֆինանսականի էսսի նկատուն ամառաճիներթին փոխանցումները, որ աշխարհին Ամերիկան աջակցությունը ցուսաբերում USD-ի միջոցով, բավական կրճատվեց։ Այս տարի, այս անգամ իվս կարելի ակնկալել, որ ինքը այսպես ապագա պահպանողական եւ ապագա սեղմուղական քաղաքականություն է մարարել, որ ինք այդ միջոցները ուղի ներս դեպի իս սեփական տնտեսության զարգացում, նաեւ Ուկրաինային տրամադրող օգնությունը որս իմցնի մթի ներս իր յենթակառուցվածքների զարգացման համար ինչպես ինքը նշում է ալիվոցենի հակակշիռներ էլ չունի դրա համար են... իհարկե նաեւ USAID-ի մասով բնականաբար նաեւ կլինեն այդ տեսակի կրճատումներ կարծում եմ են, այնպես ինչպես եղան առաջին նախագահության տարիներին օրինակ ես նույն USAID-ի խողովակով կարծեմ 1 միլիարդ դոլարի օգնությունը տարեկան Պակիստաներին ինքը 1 օրում այդ ողակաս այդ վաղվանից այդ օգնությունը դադարեցրել եւ դադարեցվեց կրճատվեց նույնի օգնությունը դաثارեց օգնությունը դաثارեց ծրագիր մնացին Կիսալ ու տարբեր ու ու ուղություններով էլ սկսեց կրճատումներ անել այդ թվում USAID-ով մեծ տրամադրվող կամ արտակին օգնությամբ միասնակներ մեծ տրամադրվող ֆինանսական հյուսները կրճատվեցին Դրա համար ես կարծում եմ որ գալով նախ ինքը տնտեսական կառուցվածքըա փորձելու հասկանա, այeto թիմը հավաքելու տնտեսագետների, ովքեր նայավ էֆեկտիվությունն են փորձելու հասկանան Միացյալ Նահանգների ծախսերի, ծախսային Իլոն Մասկի գլխավորությամբ կարծես թե, որով հետո որ այդ, այդ կննարկումը կար չգիտեմ որքանով լուրջ դա միս ու արյուն կստանա, բայց ամեն ընդմիջես այդ կննարկումն էլ կար։ Այնպես որ Արագիկա օրերին բոլոր հարցերի պատասխանները կստանանք, որովհետև դեռ հայտարարություններ են ընդառաջում։ Տիլոմասկի ֆենոմենն էլ է այստեղի դարքիր, որովհետև ماسկը ես վերջին մեր, ուրեմն, WCIT կոնգրեսի ժամանակ ուղեր ձրղե եւ ասել էր, որ Հայաստանը կարող է ունենալ Starlink համակարգերը արագիկայում։ Այսինքն, այստեղ էլ կաշխատելու որոշակի։ Եկեք, Starlink-ը ադադ դարաստանում արդեն կան։ Ադրբեջանում առաջիկայում լինելու եմ, ես Հայաստանը չգիտեմ, որտեղ է հասել բանակցություններով, բայց այդ Starlink-ը Հայաստանում պետք է հասանելի լիներ, կարծում եմ արդեն 24 թվականին, բայց հասանելիություն դեռ չունի իմ համար այն հայ պայմանավորվածություններով, ամենայն դեպքում այո, այդ ուղղությամբ էլ կարծում եմ աշխատանք տանում է։ Հարևան տարածաշրջանի մեծավոր արևելքի մասին։ Այստեղ մի իրավիճակ է, որ բավական անկանխատեսելի է, որովհետև մեկ կա խոսակցություն կան նախատարմատ դրաabandonվածություն կա նաև այսպես կան հատեսումներ որ 트رمپը ավելի կոչտ քաղաքականությունը վարելու իրանի նկատմամբ եւ ավելի է բացելու իսրայելի Թեվերայի տարումով տարածաշրջանում իշխորությունները իրականացնել դեսանգից արդյոք այսպես արվում է իսրայելի ձերքերը ցանկացած բaragայում բաց են ցանկացած Դախագայի հաղթելու պայման բaragայում իսրայելը իշխորություններ անելու այնպես իշխորություններ ինչպես ուզում է այո մենք հիմա աջակցությունը ավելի մեծ լինի եւ միացյալ լանդները շատ ավելի մեծ ներգրավվածություն ունեն ա մինչ այստեղ շատ կարևոր հարց եկ բարձրացնել մերձավոր արևելքի հետ կապված որտեղ մի կողմից 트րամփը ասում է ես գալու եմ խաղաղություն հաստատելու ես ոչ թե պատերազմ են խաղաղության ներկայացուցիչը միューズ կողմից անվերապահ աջակցելու է Իսրայելին հիմա պետք է հասկանանք այդ դրա ռոսկի միջինը կոնցեպտը այստեղ չի աշխատի միջինը ռոսկե որտեղ է բերել խաղաղության թե պարտադրել խաղաղություն։ Սա այլա շատ կարևոր հասկանալ, թե ընդհանրապես տրամփը այդ առումով ինչա անելու։ Ինչ գիտsavort է գրելու, որովհետև եթե Ուկրաինայի Պարագայը ասում է, որ միանշանակ օրեմ դա դաթարեցնելու եմ, ես Պարագայը ասում է միանշանակ օրեն Իսրայելին աջակցել են։ Չմոռանանք Իսրայելի մեծ ազդեցությունը տրամփի վրա, թե որպես նախագահ, թե որպես գործիչ եւ թե որպես անհատ, որպես մարդ, լուրջ կապեր ունի Իսրայելի հետ, այդ թվում Մեթանյահուի ընտանիքի հետ, Հեվանի Հեվան։ I think that այս առումով Թրամփը Իսրայելի համար շատ ձեռնտու նախագահ է, բայց ոչ թե գործողությունների ազատության տեսանկյունից, որ կարծում եմ համանափակում չունի հիմա Իսրայելը։ Միասնականները միգուցե աչք են փակում շատ բաների վրա, չեն ողջունում, բայց չեն էլ խանդարում։ Միգուցե Թրամփը գայավ, ասкси ոչ թե աճ քաղել կամ այլ ուղակի օժանդակությունը մեծացնել, այլ թվում ամերիկյան ու Իրանի, Իրանի հետ կապված, Իհարկե ամերիկյանն ավելի միգուցե զորքերի ներգրավածությամբ կամ զինված ուժերի ներգրավածությամբ, մի քանի, ասենք, հարվածել Իկա փորսի հասցնել։ Սա նույնպես չի կարելի բացառել, բայց դեսենք, թե դա կոնցեպտը խաղաղության մարտու և Իսրայելին աջակցող մարտու ո՞նց է աշխատել։ Դուքը սա վերջին արեցին, դուք խոսեցիք նրա մասին, որ կա հնարավորություն Թրամփի թիմի հետ աշխատելու հայկական գազագերբությունների համար եւ հայկական կողմի համար։ Ես ենթադրում եմ, որ դու ավելի շատ ու նկատում ունեիք Սպյուրքյանն եւ մեր լոբիստական գազագերբություններին, բայց Հայաստան պետության համար, Հայաստանի իշխանությունների մասով ինչ-որ հնարավորությունները կտեսնում։ Կան արդյոք այդ կապերը, այդ մարդկանց հետ նույն ծեր նշած Թրամփի Թիմի ադմի ადմինիստրացիայի ադմի հետ որոշակի ինչ-որ աշխատանք տարվել է, չի տարվել ես։ Կարո՞ղ է չի տարվել, ավելի նիմո տպավորություն է եղել, որ վերջին տարիներին մեր իշխանությունները խոսափել են հանրապետականների հետ շփումներից, նիմո այդպիսի տպավորություն է եղել, հետևելով процеսների երկու կողմական դեսպանելի Լիթ մակունցի ինչ որ մի հանդիպումներ գնացել հարապետականների եթե չեմ սխալ։ Հարապետականների կոնվենցիաներ, հարապետականների կոնվենցիային գնացել մասնակցել, բայց չեր նկարվել, չեր հրաπαրակել, որ չես հրաπαրակում չի արվել դրա վերաբերյալ նկարներ չեր դրի ի տարբերություն Ադրբեջանի եւ Վրաստանի դեսպաների, ովքե շատ ակտիվ ցույց եյի տալի ում են հանդիպել ինչ են խոսել ինչen քննարկել էին եւ այն եւ անեն, իսկ դեմոկրատների կոնվենցիան քե հերիք չգնացել միաթել պարլամենտական խումբեր հետ է տարել, այսինքն ակնհայտ համայնքին ցույցեր տալիս հայկական իշխանության կողնորոշումը կամ դիրքավորումը եւ դրա մասին շատ մեծ PR ակցիան իրականացրել, որ գնացել են հայաստանի պատ, պատ, պատվիրակները պարլամենտի կոնվենցիայ։ Ահա հիմա էստեղ իհարկե հայկական իշխանությունների ես ճիշտ ասած չունեմ որևէ ակնկալիք, որովհետեւ ես չգիտեմ ինչպես են ուզում աշխատել, ի՞նչ են անելու, ո՞նց են աշ նոշ <N> իշխանությունների հետ չգիտեմ էլ նույնիսկ կապեր ունեն թե չունեն, կարծում եմ չունեն։ Օրինակ, ես ոմ մասին որ ասացի, նրանց հետ գիտեմ հայկական որ համայնքը որ գործիչն է ուղիղ կապի մեջ, բայց իշխանությունների մասով իհարկե դժվարանում եմ պատասխանել թե ինչպես են դա անելու, բայց նորից եմ ասում, այստեղ կարևոր մի բան կա, եթե Թրամփ ասում է Արցախը բառը օկտագորցում, իսկ Հայաստանի իշխանությունները այդ բառից խուսափում են, եթե Թրամփ ասում է էթնիկ զտում հայկական իշխանությունները դրանից խուսափում են, ուրեմն կարևոր հարցերի շուրջ այն չեն կարողանալ ընդհանուր հայտարարի գանջի, եթե դա 트րամփի դիրքորոշումն է։ Իսկ դա 트րամփի դիրքորոշումը, Թեկնածու 트րամփի դիրքորոշումից, նախագահ 트րամփի դիրքորոշում դարձնելու հարցում եկեղեցին համայնքը եվրոբիստական կառույցները կարող են շատ լուրջ աշխատանք տանել։ Շնորհակալ եմ Ձեր ծավալը։ Շնորհակալ։ Քիվիլիայի ծառայարում ես Ձեր ծeci Սուրեն Սարգսյանի հետ։ Առողջ ճիղեք։ Կհանդիպեն